այսօր սահմանային իրավիճակի մասին։ Մենք վերահսկելի կայուն ենք։ Հաղորդագրություններ այնուամենայնիվ որպես այդպեսին ներկայացվում էր, որ կերծվում են, այդպես կարող ենք ասել, թե կոծկվում են, կոծկվում են սահմանային դեպքերը։ Միանգամ եւ նորից վերահաստատում եմ պաշտպանության նախարարությունը, զինված ուժերը, մեր տեղեկատվական ծառայությունը ոչ մի կոծկելու խնդիր չունի։ Մենք մեր պարտականությունները կատարում ենք։ Եղել է տեխնիկական հարց, տեղեկատվության տրամադրման հունվարի 1-ի և 2-ի օրերին, որոնք կապված են նաև հանգստյան օրերի հետ կապված։ Այդ է եղել պատճառը, որ լրատվությունը պատճառ ձևով չի իրապարել։ Այս պահին նորից կոծկել հնարավոր չի։ Այս պահին հիմա, երբ որ նորից ընթանում են, կարծես թե Մինսկի խմբի համանախագահները արդեն պլանավորում են առաջին դեմքերի հանդիպումներ, ակնկալիքներ, հա, այդ հնարավոր հանդիպման ինչ դիրքորոշումից է Հայաստանը։ Եվ մեր անալիզը ստացել ենք։ Բանակցությունների հետ կապված չեմ կարող որևից հիմնան ասել, ճիշտ եք ասում, նախապատրաստվում է Հանրապետության նախագահի վարչապետի Ադրբեջանի նախագահի հանդիպում, ավել բան չեմ կարող ասել այս բանը։